Ջան, չես ասի, չէ երևի որ սաղ կյանքս հո տաքսի չեմ եղել, գիտես Ռուսաստաններ ինչեր ունեմ, ասի չէ։ Տաքսի չեմ եղել, բայց ես պահին է տա հարմար է եմ անում։ Իմ ամենամեծ երազանքներից մեկն է եղել մեքենա վարելը կամ թեկուզ գոնե սովոր եմ ուղակի, այն որ չեմ պատկերացրել կյանքում, որ կարողա նույնիսկ մեքենա ունենամ, ու երազում էի, որ գոնե սովորեմ քշել ուղակի։ Հետո նենց ստացվեց, համ վարել սովորեցի, համ հետո ստացվեց նենց, որ մեքենա ունեցա, հետո արդեն որոշեցի աշխատեմ որպես վարորդ, շատ են զարմանում, քիչ անսովոր է իրանց համար, ես սովորել եմ արդեն իրանց զարմանալուն, բայց դա երևի կսովորեն, տեսնենք։ Օրինակ տարեցները, կանայք, ասենք նստում են, ասում են՝ դուք Yandex-ն եք, ասում եմ՝ չէ, Yandex-ը չեմ, վարորդն եմ Yandex-ի։ Իսկ տղաները ավելի շատ նստելուց բարև ախպերս, ասես նայում են՝ վայ, ներողություն, բան, ասում եմ՝ ոչինչ, նորմալ է, արդեն սովոր եմ։ Երեխեքն են շատ զարմանում։ Ամենամեծ դժվարությունը այս խցանումների հետ է կապված, մեկ էլ մի քիչ տարօրինակ են նայում, ասեմ ավելին վատ են նայում, սենց մանավանդ մի քիչ տարեցները, մի երկու անգամ նույնիսկ նկատել եմ, որ հենց պատվիրատուին, դե տեսել եմ, որ կանչողն ինքն է, որտեվ նայում է հեռախոսին, նայում է համարներին, ու որ տեսնում աղջիկա, հենց մի անգամից չեղարկում է պատվերը։ Լինում է, որ գնում ես, կանգնում ես, օրինակ կանգնում եմ երկար, տեսնում եմ, որ չեն մոտենում, դե զանգում եմ, ասում են՝ մենք չենք պատվիրել, ու սենց շատ կոպիտ, որ ասենք, ասում լավ, չեք պատվիրել, մտածում եմ, որ կարող է երեխու ձեռը աղել կամ բան, խնդրում եմ, ասում լավ, եթե տենց է, գոնե չեղարկեք, մենք չենք պատվիրել, դուք ինչ ուզում եք արեք, սենց մի քիչ տհաճ է, բայց դե արդեն սովոր եմ։ Շատ են ասում, շատ գովելի է, այն որ մալադեց, բան, սենց, ես իմ համար աշխատանք է կարևորը, ես ամեն դեպքում ես ինքս եմ աշխատում իմ գումարը, ու չեմ տենց ինչ-որ խտրականություն դնում, վայ սա տղամարդու աշխատանք է, վայ չգիտեմ, սենց, ես կարևորը իմ աշխատանքն ունեմ, կարևորը ինչ-որ մեկից չեմ խնդրելու, կոպիտ ասած ինձ պահեն կամ ինձ աշխատանք տան, ես իմ ցանկությամբ ինչքան կուզեմ դուրս կգամ աշխատանքի, ինչքան կուզեմ չեմ դուրս գա, ինձ որ շատ հարմար է։ Առավոտյան դուրս եմ գալի 8:30-ից տենց, ցերեկը մի պահ կարողա գնամ հանգստանալու, կարողա չգնամ, մինչև երեկո, մինչև մութան գնելը, որ տենց չգիտեմ, մի քիչ տենց վախ կա, ոչ թե ճանապարից, ոչ թե քշելուց, ավելի շատ ով կնստի էլի, ասենք հաճախորդը ով կլինի, թե չէ խնդիր չունեմ ոչ վարելու հետ, ոչ ժամի հետ, ու փառք Աստծո, այսքան ժամանակ վատ ինչ-որ դեպքի չեմ հանդիպել։ Մի անգամ մի հատ տղա նստեց, բայց ես ուզում եմ տեղ հասնեմ, ասես այսքան ժամանակ ով նստելա տեղ ասել։ Ռուսաստանում եմ աշխատել, մեքենայով գնացել եմ անապա աշխատանքի, խոհարար եմ աշխատել, խոհարարի օգնական եմ աշխատել, մատնահարդար եմ աշխատել, շատ-շատ։ Այս տարի գնացի Ղրիմ, այնտեղ էլի խոհարար աշխատեցի, հետո տեղափոխվեցի Մոսկվա, այնտեղ արդեն շատ տարօրինակ տղամարդու իրոք աշխատանք, բայց բնակարանների վերանորոգում։ Պաստառ ենք կպցնում, մեկ էլ այդ սպիտակ, ինչ են ասում, շպակլովկա են ասում, չգիտեմ հայերեն ոնց է ճիշտ ասած, այդ էի անում։ Հետո մի քիչ առողջության հետ կապված խնդիրներ եղավ, եկա Հայաստան ու որոշեցի, բուժվեցի, որոշեցի, որ իմ տաքսիս լավը չկա։ Ամեն ինչ կանեմ, ամեն աշխատանք, նու նորմալ աշխատանք իհարկե, բայց ասենք հաստատ չեմ ասի, որ աշխատանք չկա, աշխատանք կա, ուղղակի մի քիչ ցանկություն է պետք, ցանկությունն էլ որ լինի, ամեն ինչ կլինի, իմ ծանոթներ։
Ես ինքս էլ եմ լվանում կամ լվանալու եմ տալիս, աշխատում եմ ինչքան հնարավոր է մաքուր լինի։ Չկա տենց բան, որ սա տղայի աշխատանքա կամ հենց թեկուզ մեքենա վարելը։ Ինչի բոլոր երկրներում դա նորմալ է, Հայաստանում չգիտեմ, շատ տարօրինակ են նայում, արդեն վաղուց է այսպես, բայց մեկա տարօրինակ են նայում։ Հիմնական բաները այն, որ արդեն գիտեմ, նույնիսկ որ ձենգա գիտեմ ինչ խնդիր է, արդեն սովորել եմ ու ես եմ հիմնականում զբաղվում այդ հարցերով, ես եմ տանում, կանգնում եմ կողքները, հարց ու փորձով արդեն գիտեմ որը որտեղ է։ Ինչքան շնորհակալություն։ Հենց մեքենա վարելուց կոնկրետ ավելի սենց հանգ ստանում եմ, ավելի սենց հաճույքով եմ վարում, նույնիսկ լինում է, որ ասենք թեկուզ ջղայնացած կամ ինչ-որ նեղված կապ չունի, ուղակի դուրս եմ գալիս վարելու, ուղակի մանավանդ երեկոյան դատարկա լինում փողոցները, ուղակի տենց պտտվում եմ։ Եթե ընթացքում հարմար է լինում կամ տունը մոտիկ է լինում, բահիտա կարող եմ մտնեմ, բայց հիմնական դրսում եմ սնվում, բայց վատ է, բայց տարբերակ չունեմ։ Ինքը ժանյակագործություն է կոչվում, իսկ այս բանը գործիքով է, մաքոք է, ինքը այս կողքինները գործել եմ, մնացածը ճյուլ է, ամեն ինչը լարել ենք ու շատ եմ, օձիքներ էինք գործում այն ժամանակ Պիոներ պալատում ու ամբողջը արտասահման էր գնում, մի ժամանակ էլ ուլունքագործությամբ էի զբաղվում, շատ գրքեր ունեմ, Ռուսաստանից ուղարկեց պապաս, հանրագիտարան ունեմ հենց կոնկրետ ուլունքագործության, զարդեր եմ շատ սարքել, վաճառքի, նույնիսկ մատանի, օղեր, մատնահարդարումներ եմ սովորել ինքնուրույն, խոհարարություններ էլի ինքնուրույն, ուղակի հա ֆուրշետ եմ արել էլի գումարով, պատվերներ եմ գնացել արել, հարսանյաս դիզայն, ամեն ինչ։ Ինձ թվում է դրանց արդեն մի ձևի կներվայնանամ, բան չեմ անում, չեմ թարգեցի, անցա հաջորդ այտապին, երևի սա վերջինը կլինի, հուսանք։ Տղաս 14 տարեկան էր, աղջիկս 13, ամուսնալուծվեցինք ու ամբողջը ոնց որ ին վրա մնաց, երկրից գնացի, աշխատեցի, եկա, հետո իրանց հետ գնացի, նորից հետ եկա, սենց, բայց չենք նեղվել, իրանք մեծացել են երեխեքը, իրանք էլ են աշխատել, օգնել են կողքից, տղաս գնացել ծառայության, ցանկություն է, եթե ունես ցանկություն, պետք է անես, ես որ չեմ նայեմ ոչ մեկին, ինչ եմ նայեմ, ով ինչ կմտածի, ինչ կանի, իմ աշխատանքն է, կարևորը ես ունեմ աշխատանք ու խորհուրդ կտամ տենց էլ մյուսները, չնայեն ոչ մեկի կարծիքին, եթե պետք է ինքը լավ լինի իրան դրանից, ուրեմն պետք է անի, կապ չունի ինչ աշխատանքա։